Անի Էվինյան, Թերթ.am։ Պարոն նախագահ, ձեր ուժն ակնկալում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հեռացումը, կներեք։ Կնշեք, որոնք են հիմքերը։ 2021 թվականի ընտրություններից գալիք ընտրությունները ինչով են տարբերվում, չնայած նրան, որ դուք նոր նշեցիք, որ հիմա ավելի շահեկան պայմաններ են իշխանափոխության համար, զուգահեռ կա տեսակետ, որ նախորդ ընտրություններին ավելի բարենպաստ դիրքերում էր ընդդիմությունը։ Կոնկրետ կասեք, ինչ է փոխվել 2021 թվականից։ Շնորհակալություն։ Այսօր ամբողջ օրը դրա մասին ենք խոսում։ Հիմա ես պիտի բան անեմ։ Մի հատ դուբլ անեմ, իհարկե շատ բան է փոխվել։ 21 թվականի ամենից մեծ խնդիրը մեր գնահատմամբ եղել է շոկը, որը ժողովուրդը ապրել է պատերազմի հետևանքներից։ Հաղթում ենք, հաղթում ենք, հաղթում ենք, հետո պարզվեց, որ հաղթել ու պարտվել դա սինոնիմներ են եւ պարզվեց, որ համարյա նույնն է։ Եւ այն ժամանակ պատերազմ վերսկսելու վախը ամենից մեծ գործոնն էր։ Բացի դրան 18 թվականի տված խոստումները, ասենց սոցիալական հարցեր կլուծենք, էս կանենք, են կանենք, շատ-շատ էին։ Եւ մի կար մի մեծ հսկայական միամիտ զանգված, որը հավատում էր։ Հիմա ես կառաջարկեի դուք հարցին նայեք հետեւյալ անկյան տակ։ 21 թվականին ընտրություններին ինչ պլատֆորմում է հանդես եկել Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ինչ խոստումներ է տվել։ Եւ փորձեք հիմա գնահատել, թե այդ խոստումների որ մասն է կատարված, ընդհանրապես ինչ որ մի բան կատարված է, թե ոչ։ Բացարձակ 99%-ը սուտ էր։ Հիմա հարցը ավելի շատ հետեւյալի մեջ է։ Մեր միամիտ քաղաքացին քանի անգամ է պատրաստ խաբվել։ Ես դա բանը չունեմ, դա գնահատականը չունեմ։ Բայց հարցը հետեւյալն է, քանի անգամ է պատրաստ խաբվել։ Մեկ անգամ, երկու, հինգ անգամ, 100 անգամ։ Անցած անգամ ես մի բան էի ասել, բրիտանական մի ասացվածք կա, չի, որ ասում է, բան, եթե մեկը քեզ խաբել է մեկ անգամ, ամոթ իրեն, եթե երկրորդ անգամ, ամոթ քեզ։ Հիմա մենք մեր միամիտ քաղաքացիների քանակը ինչպիսինն է։ Սա ուղղակի հարց է ձեր պատասխանին։ Համեմատեք, ինչ է խոստացվել, ինչ է արվել։ Իմ ամենից մեծ պրոբլեմը քաղաքականությամբ զբաղվելով նա է, որ ես մի քիչ լուրջ եմ վերաբերվում իմ խոստումներին, իմ ասածին, իսկապես լուրջ եմ վերաբերվում։ Նախագահ եմ եղել, ես չեմ խոստացել, որ թոշակները 6 անգամ կբարձրանան։ Չեմ խոստացել։ Ասել եմ, բա որ չստացվի, հետո ինչ երեսով պիտի մարդկանց հետ հանդիպեմ։ Միշտ ասել ես շատ ավելի փոքր, արել ես կրկնակի ավել։ Դուք հանեք 2003 թվականի իմ նախընտրական խոստումները եւ թող մեկը ասի, որը չենք արել այն ժամանակ։ Ես էլ հիմա կարող եմ հանել 21 թվականի ԿՊ-ի խոստումները եւ չեմ կարող գտնել, թե ինչ են արել։ Հիմա մի չէ, միթե, հա, հիմա ստիպված սկսում են խոսալ խաղաղությունից։ Հիմա միթե սա բավարար չի ենթադրել, որ մեր ժողովուրդը վերջապես, ասենց ասեմ, աչքերը բացվել է։ Վերջերս ինչ է ասել, ասեց, այսքան զոհեր պիտի տայինք, Ղարաբաղ պիտի կորցնեինք, որ մեր աչքերը պարզվեն, չէ՞։ Ես համարում եմ, մեզ պետք է ոչ թե մարդ, որ գա 5000 զոհ տա, 12000 վիրավոր, որ աչքերը բացվի։ Մեզ մարդ է պետք, որ գա այդ պաշտոնին նստի արդեն աչքերը բացված։ Հասկանում եք, աչքերը բացված։ Սա է պետք երկրին։ Բայց հենց պատերազմից հետո ընդդիմության շանսերը ավելի մեծ չէին այդ պարագայում, որովհետև եղավ պատերազմ 20 թվականին։ Պարզվեց, որ ես էլ էի տենց, ես էլ այդ հույսը ունեի։ Պարզվեց, որ մեծ չէր։ Պարզվեց, որ դեռ ասենց խոստումներ տալու, հիասթափվելու հանգամանքը հələ չաշխատեց։ Կա մի մեծ զանգված ապաքաղաքական։ Կա իսկապես, նայեք, ամեն քառորդը աղքատ է Հայաստանում։ Այդ հələ չհաշված, որ մենք ունենք աշխատող աղքատներ, որովհետև նվազագույն աշխատավարձը չի փակում նվազագույն զամբյուղի ծավալը, չի փակում։ Իրական պատկերը ավելի մեծ է։ Հիմա այդ մարդկանց համար կենսական նշանակություն ունի իր սառնարանի վիճակը։ Իր կյանքը լավացել է, թե չի լավացել։ Ես ենթադրում եմ, որ 21 թվականին դեռ այդ մարդկանց մոտ այդ հիասթափությունը չկար։ Կար պատերազմից պարտվելը, որը ասեց գցեցին ՀԱՊԿ-ի գրպանը, Ռուսաստանի գրպանը, ում գրպան ասեց չգցեցին, հների գրպանը, բանակը էս չէր, էն չէր, մարտունակ չէր, զենքերը հին էին։ Հիմա ում գրպանն են գցելու 8 տարի իշխանության մեջ լինելով։ Ում գրպանն են գցելու, որ թոշակառուի թոշակը չի ավելացել։ Բայց դու տարեկան 1 միլիարդ դոլար պարտք ես վերցրել ամեն տարի։ Դա ում գրպանն են գցելու։ Քոչարյանն է մեղավոր։ Հասկանում եք, մի քիչ ասենք տրամաբանված դաշտում մտածող, վերլուծող կամ ընդհանրապես ասենց ստերին չհավատող մարդկանց համար ես կարծում եմ սա բան ակնհայտ է։ Դա ինձ որոշակի լավատեսություն հաղորդում է։ Կա մի զանգված, որը դժվար է լինելու աշխատել։ Ընդունում եմ նաև սա։ Ուղղակի խնդիրը թե այդ զանգվածը ինչպիսինն է։ Բայց դուք այդ հարցի պատասխանը ունեք, թե չէ։ Իսկապես այն ինչ որ այդ մարդկանց կյանքը խի չի լավացել։ Եթե ընդհանրապես փող չունես, ուրեմն եթե նախարարը չպետք է 8-9